Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյան, վերջերս թե հայկական կողմից ամենաբարձր մակարդակով, թե ԵՄ-ի կողմից արձանագրվեց Հայաստան-ԵՄ հավակնոտ օրակարգի մասին, եւ գաղտնիք չէ, որ մեր քաղաքացիներին թերևս ամենաշատը հետաքրքրում է վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը։ Մեզ հայտնի է, որ երկխոսության մեկնարկի համար մի շարք աշխատանք նաև պետք է կատարվի հայկական կողմից։ Հայաստան ԵՄ քաղաքացիական ֆորումի ընթացքում ձեզ այս հարցը ուղղվեց, և դուք էլ արձանագրեցիք, որ բիոմետրիկ անձնագրերը դա պարզապես փաստաթուղթ չէ, մի մեծ համակարգ է։ Խորհրդարանի մակարդակով կրկին քննարկումների ընթացքում օրենսդրական մակարդակով մենք թույլ տվեցինք սովորական ոչ բիոմետրիկ անձնագրերի կիրառումը որպես ճամփորդական փաստաթուղթ։ Թվում է, թե խնդրի լուծումը հեռու է ավելի քան մենք կուզեինք։ Ես կուզեի իմանալ, թե ինչ նախաձեռնել կառավարությունը, ինչ ճանապարհային քարտեզ ունենք ավելի մոտենալու բիոմետրիկ անձնագրեր ունենալու պահին։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, համաձայն պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցի համար, իրոք մենք առիթ ունեցել ենք այդ հարցը քննարկել նաև քաղաքասահակության հետ, բիոմետրիկ անձնագրերի համակարգը, ճիշտ եք ասում, դա ոչ միայն անձնագրի բլանկի հարցը, այլ մի մեծ համակարգ է, բավականին բարդ, որի առկայության պարագայում միայն մենք կարող ենք վիզաների ազատականացման գործընթացը ռեալ խթանել։ Ինչա դա նշանակում, դա ըստ էության անձնագիրը, որը մենք ունենալու ենք, դա ընդհանրապես բանալի է, որով մուտք ենք գործում թվային համակարգ, որը հնարավորություն է տալիս ռեալ իդենտիֆիկացնել անձին, սկսած սահմանհատելուց և վերջացրած մնացած բոլոր հարցերով, որոնք անհրաժեշտ են այդ գործընթացը կազմակերպելու համար։ Մենք բավականին երկար ժամանակ մշակում էինք, բայց պահանջված օբյեկտիվորեն երկար մշակում էինք տեղ առաջադրանքը, թե ինչ ենք մենք ուզում մեր պոտենցիալ կապալառույթ։ Ինչի, որովհետև դա ինքնին տեղ մի պրոցես է, որտեղ սխալվելու իրավունք չունենք, որովհետև մեկ անգամ այդ սխալը տեղի ունեցել է, մենք ժամանակին ունեցել ենք կարծես թե բիոմետրիկ անձնագրեր, բայց տեխնիկական պարամետրերով ոչ մի բանի մասին էր խոսքը, որովհետև այո, որպես բլանկ գուցե և կամ դիզայնով դա բիոմետրիկ անձնագիր էր, բայց չենք ունեցել համակարգ, որը հնարավորություն է տալիս օրինակ սահմանհատել առանց պաշտոնյայի հետ ֆիզիկական կոնտակտի, օրինակ, դա ամենապարզ օրինակներից մեկն է։ Հիմա մենք ըստ էության նախահայտարել ենք միջազգային մրցույթ, կարող եմ վստահեցնում եմ ձեզ, որ ունենք շատ բարձր մակարդակի ինստիտուցիոնալ մասնակիցներ, որոնք աշխարհում առաջատարն են, մոտ ժամանակներում վերջնական մրցույթը կհայտարվի, և վստահ եմ, որ կունենանք այնպիսի մասնակիցներ և այնպիսի հաղթող, որը ինստիտուցիոնալ և պրոֆեսիոնալ իմաստով ի վիճակը կլինի այդ հարցը մեզ համար լուծել ֆունդամենտալ։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, եթե որոշ ժամկետներ ավելի հստակ կարող եք հստակեցնել, դա կխնդրե, և ուզում եմ հիշեցնել մի քննարկում այստեղ որտեղ է ունեցել, և որ միգրացիոն ծառայության պետներ մեզ զեկուցում նախագիծը, թե ընդդիմադիր պատգամավորներ և թե իշխանական պատգամավոր, թե ԱԺ նախագահ խոսեց այն խնդրի մասին, որ մեր դիվանագիտական անձնագրերն էլ խնդիր են ունենում սահմանը հատելիս, վստահ եմ, գործադիրում էլ է նման խնդիր եղել, ես արտաքին գործերի նախարարության հետ էլ եմ խոսել, կարող ենք հետո կոնկրետ երկրներ ներկայացնել ձեզ արդեն առանցին քննարկմանը, որոնք պահանջել են, որ դիվանագիտական անձնագիրը կրկին պետք է բիոմետրիկ լինի, և դա երկողմ փաստաթղթերի հիմքով է։ Խնդրում եմ սա հաշվի առնել այս գործընթացում, որովհետև շատ տհաճ միջադեպեր են տեղի ունենում, և որ պաշտոնական պատվիրակությունը ճանապարհորդում է։ Շնորհակալություն։ Հա, ես հույսով եմ, որ այդ խնդիրն էլ կլուծվի արդյունքում։ Ես մի բան կարող եմ խոստանալ, որ մենք կարող ենք պարբերաբար ձեզ ներկայացնել
ընթացքը եւ վստահ եմ որ դուք ընթացքից կախված ի վիճակի կլինեք գնահատական տալ, մենք ուշացնում ենք թե պրոցեսը օբյեկտիվորեն պետք է ժամանակատար լինի, որովհետեւ ուզում եմ կրկնել, բպրից սկսած ավարտելով միջև անձին անձնագիր դրամադրելու ռեֆորմա սա հակառակ բարակայում ինքը չի ստացվի, այսինքն մենք ինչ որ ֆրագմենտով կլուծենք այդ խնդիրը, բայց ինքը մեզ չի տանի դեպի վիզաների ազատականացում, որովհետև այդտեղ պահանջները շատ հստակ են, ամբողջ հետագծելիությունը պետք է արձանագրվի թվային տիրույթում եւ մեր մասին տեղեկատվությունը մեր անձնագրի մեջ, այլևս անուն ազգանուն կամ ֆոտոնկար չի լինելու, որովհետև դա թույլ չի տալիս այսօրվա աշխարհում ազատ պարզ ընթացակարգով սահմանհատել, եւ այդ իմաստով խնդիրը բարդ է, բայց շատ կարևոր է որ լուծումը շատ այլևս նկարագրված է, եւ վստահ եմ որ մենք բարբերաբար ձեզ կտեղեկացնենք ընթացքի մասին տեղեկություններ տանք, եւ վստահ եմ որ համոզված կլինեք որ մաքսիմալ կարճ ժամանակում մենք այդ խնդիրը կլուծենք։ Շնորհակալություն։